1928-ին խոյի և ալմաս գավառներից 503 ընտանիք գաղթում են դեպի Վայոց ձոր, և նրանց ավանդույթները շարունակում են մինչև հիմա։ Այստեղ գալով արդեն իսկապես թազա հայերը հին հայերից տարբերվում են և ճաշատեսակներով և խոսակցականով։ Հին հայերը ավելի շատ մսակերներ են։ Նոր եկած հայերը միշտ առաջնություն տվել են բանջարեղենի ճաշին։ Հայաստանը դրախտավոր է։ Չեմ պատկերացնում մի հող, որ մի քառակուսի մետրի վրա այսքան բազմազան ծաղի կաճի, բույս աճի, օգտակար շատ խոտաբույսեր կան, և ճնշման կանոնավորողներ են, և շաքարի համար անփոխարինելի դեղամիջոցները։ Բնությամբ եթե ապրես, դու չես սիրում դառնալ։ Մենք հավաքել էինք ավելուկ, շատ անհրաժեշտ է տանը ունենալ ավելուկ, ոչ միայն որպես բուժիչ խոտաբույս, այլ նաև ուտելիք։ Ավելուկը արդեն Հայաստանի բոլոր շրջաներում լինում է։ 44 թվին ահավոր սով էր, գյուղի բոլոր երեխաները, մեր թաղի երեխաները մահացան, իսկ մամասը գողանում էր դաշտերից հասկեր, բերում էր, ծեծում էր, մեր ընտանիքին պահում էր։ Ես չգիտեմ, շատ ծանր օրեր են քաշել։ Մեր հայ ժողովուրդը մի խոսք ունի, ասում է, նայենք, հենց ընկանում, կարում, կապրենք։ Դա նշանակում է, որ բնության տվածից օգտվելով կարողանում են, կարողացել են հարատևել։ Իր բնության մեջ ամեն մարդ, ամեն տեղի մարդ իր մոտի խոտաբույսերով է սնվում և բուժվում։ Արմատների ամուր կարճի։ Աղտխուր է տատը սանգին, ձյուն է իչել թուխ մազերին, դողդողում է գլխաշորը, լուղ իշնում է աշրանձորը, դու դանդաղիր սիրուն աշում, իզուր մի բեր տերևաթապ, տատը սպիտի բեր կավակի, դեր կոայի ող ծավերի տակ, ոցելություն միշ տապիր, թող գուրգուրեմ տատի սանգին։ Come.